Վահան Դիշլանյանը Երևանի պետական համալսարանի ուսանող է։ Արդեն 4 տարի անձնական օգնական ունի։ Վահանին օգնում են ոչ թե հարևան մարզից համալսարան հասնել, այլ համալսարանում գիտելիքները յուրացնել։ Անձնական օգնականը ֆակուլտետի ասիստենտներից է։ Տեսախոսները մոտենում են իրեն, ասում են, որ օրինակ իրեն կցում են որպես մասնակից, հա, ուսանող մեր e-learning-յան edge-երին, Moodle-ի edge-երին են կցում, որ ինքը հասանելիություն են նա այդ online տեղադրված նյութերին, գրականությանը, տեսական նյութերին հասանելիություն ունի, որ կարողանա այնտեղից վերցնի եւ կարդա, ինքը կարդում է այդ նյութերը, ձայնագրում է եւ ձայնագրություններն ուղարկում է ինձ։ 5-րդ դարում հայ պատմագրության բուրն զարգացումը պայմանավորված էր ազգային ինքնագիտակցության զարթոնքով։ Ամբողջ ինֆորմացիան ես ունենում եմ, թարգմանում եմ, ինչու՞ չէ, նաև մշակում եմ, կարդում եւ ուղարկում եմ, ձայնագրում եմ եւ ուղարկում եմ։ Եթե հետո հարցեր են լինում, հետադարձ կապ է լինում Վահանի հետ, նաև ես հետևողական եմ նաև այն հարցում, որ միշտ փորձում եմ հանդիպել դասախոսների հետ, ճշտել, ինչպես էլ Վահանը պատասխանեց, ներկա եղավ, հասկացել էր եւ այլն։ Իսկ Վահանը անձնական օգնականի բացատրածները հեշտ է ընկալում, սովորում է գերազանց առաջադիմությամբ, ասում է, այս ամենը հենց անձնական օգնականի շնորհիվ է։ Չտեսնող ուսանողին շատ մեծ օգնություն է, աջակցություն է ավելի շատ, որովհետեւ եթե ես ոչ չեմ կարող օրինակ կարդալ գրականություն, հա, տեսական նյութ, հետևաբար նաև չեմ կարող պատրաստվել քննություններին, չեմ կարող պատրաստվել սեմինարներին։ Երևանի պետական համալսարանի փիլիսոփայության եւ հոգեբանության ֆակուլտետում հաշմանդամություն ունեցող 3 ուսանող է սովորում։ 3-ն էլ տեսողական խնդիրներով։ Անձնական օգնականներն ասում են, ուսանողների հետ հաղորդակցման խնդիրներ չկան։ Հիմնական խնդիրը գիտական գրականության բացակայությունն է։ Օրինակ, ոչ մի հոգեբանության գիրք չկա, որ լինի բրայլյան։ Կամ ասենք, տեխնոլոգիական հագեցվածություն լինի թեկուս ԵՊՀ գրադարանում, մեր սովորողները շատ չեն տեսողության խնդրով, որ օրինակ գիրքը միանգամից դարձնի MPC PDF ֆորմատ կամ ինչ-որ մի ֆորմատ, որ տիֆլո տեխնոլոգիաներ օգտագործելով հնարավոր լինի տառերը մեծացնել եւ մեծ կարդալ, եթե գոնե մնացորդային տեսողություն օրինակ ունի ուսանողը։ Երևանի պետական համալսարանի հաշմանդամություն ունեցող ուսանողները արդեն 5 տարի է կարող են օգտվել անձնական օգնականի ծառայությունից։ Աջակցության կարիք ունեցող ուսանողները պետք է դիմեն դեկանատ, որտեղ համապատասխան փաստաթղթերը հավաքելուց հետո տեղի է ունենում քննարկում եւ իրականացվում է աջակցողի ընտրություն։ ԵՊՀ-ում տեսողական եւ լսողական խանգարումներով պայմանավորված կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող ուսանողներին դասապրոցեսի դասապատրաստման նոժանդակելու եւ համասարին տարածքում նրանց ուղեկցելու համար տվյալ ֆակուլտետի աշխատակիցներին լրավեճար տրամադրելու համար յուրաքանչյուր տարի մեկ ուսանողի հաշվարկով տրամադրվում է 400 000 դրամ։ Իսկ հենաշարժողական խնդիրներով ուսանողներին համասարանում ուղեկցելու նպատակով յուրաքանչյուր տարի ամեն ուսանողի հաշվարկով ԵՊՀ բյուջեից տրամադրվում է 200 000 դրամ։ Համասարանի տարածքում ուղեկցելու համար աջակցման ծրագրին կարող են դիմել նաև ուսանողները։ Փոխարենը կստանան ուսման վարձավճարի որոշակի փոխհատուցում։ Հիմա Մայր Բուհում հաշմանդամություն ունեցող 27 ուսանող է սովորում։ Ծրագրից օգտվում են 3-ը։ Էմիլիա Հոսյան, Արտակ Գևորքյան, Էդգար Դավթյան, Լուրեր։